Առավոտ եմ, հարցը վերաբերվում է դիվերսիոն խմբին, արդեն պատասխանեցի, մենք հաջորդ հարցը, Arminfo, մենք բոլորս անխոս հավատում ենք, որ հաղթելու ենք, միևնույն ժամանակ ռուս փորձագետները ավելի ու ավելի հաճախ են անում հետևյալ հարցադրումը, որն է ՀՀ ռազմաքաղաքական ղեկավարության վերջնական նպատակը և ինչ է հասկանում հաղթելու ենք ասելով. Ես չգիտեմ ռուս փորձագետները ինչ հարցադրում են կատարում, բայց ես այդ հարցին կպատասխանեմ, չնայած վերջին օրերին մի քանի անգամ առիթ ունեցել եմ այս հարցին պատասխանելու։ Ես նշել եմ պատերազմը, ինչ աստիճանի է, ինչ խնդիր է դրել Ադրբեջանի զինված ուժերը Թուրքիայի հետ համատեղ։ Դուք տեսաք րոպեներ առաջ Թուրքիայի նախագահի հայտարարությունը։ Եթե սա հայության լինելիության, մեր պետականության, մեր ազգի լինելության գոյապայքարն է, հետևաբար մենք կարող ենք պատասխանել, ինչ է նշանակում մեր հաղթելը։ Հաղթելը նշանակում է մեր անվտանգությունը, հաղթելը նշանակում է մեզ երկրորդ անգամ ցեղասպանության թույլ չտալը, հաղթելը նշանակում է հակառակորդի զինված ուժերին խնդիրներից զրկելը, հաղթելը սա է։ Ամեն մեկս կարող ենք մեզ այս հարցը տալ։ Վերջին շրջանում եղան հետաքրքիր հայտարարություններ, որոնցից ամենակարևորը թերևս Էրդողանի հայտարարություններ, կապված իր եղբայր Ալիևի հայտարարություններին և իր նկատմամբ եղած ճնշումներին։ Օրվա ընթացքում և երեք Ադրբեջանի նախագահը մի քանի անգամ հայտարարել է, որ նա պատրաստ է իբր դադարեցնել կրակը։ Ամեն անգամ այս խուսափողական պատասխանատվությունը իրեն վրայից քցելու հայտարարությունները հստակ ցույց են տալիս, որ Ադրբեջանը բացարձակապես որևէ կրակի դադարեցման և խաղաղության ցանկություն չունի, շարունակելու է մարտական գործողությունները, հետևաբար շարունակվում է պատերազմը, մեր լինելիության և մեր գոյապայքարի պատերազմը։ Այսքանը։